Ողջույն, Blitz 21-ը կրկին եթերում է։ Իմ այսօրվա հյուրը հոգեբան, Հարմոնիա կենտրոնի ղեկավար Աշխեն Մկոյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ինչպե՞ս եք տրամադրված։ Շատ լավ։ Բարձր տրամադրություն։ Սկսենք։ Սկսենք։ Ով եթե ոչ հոգեբան։ Մարքետոլոգ երևի։ Ինչն է միշտ անպակաս ձեր սառնարանում։ Միրգ և բանջարեղեն։ Որքան է ձեր քաշը։ 52 Սուրճ թե թե։ Սուրճ։ Ինչ կցանկանայիք այս պահին։ Երևի շոկոլադ։ Դա ի՞նչ է շոկոլադը։ Հա, շնորհակալություն։ Երազանքները փաստորեն արագ իրականանում են ձեզ մոտ։ Ձեր երազանքի աշխատանքը։ Այն աշխատանքը, որով զբաղվում եմ։ Որքան կարող եք գոյատևել առանց բջջային հեռախոսի։ Մի քանի ժամ։ Նկարագրեք ինքները ձեզ 3 բառով։ Նպատակասլաց, աշխատասեր և նորը բացահայտելու անվերջ ծարավով։ Առաջինը հավն է եղել թե ձոն։ Ենթադրում եմ հավը ամեն դեպքում։ Ինչից է ամենաշատ ուրախանում։ Երբ կարողանում եմ դիմացի մարդուն ժպիտ պարգևել ու տեսնել են ջանքերի արդյունքը, որ ես անընդհատ գործադրում եմ։ Ձեր ամենատարօրինակ սովորությունը։ Տարօրինակ հարց է։ Երևի սիրում եմ գրեչկան կիսահում վիճակում ուտել։ Սեր թե փող։ Նշանակ սեր։ Երեք բան, որը չեք կարողանում անել։ Չեմ կարողանում անել։ Առաջինը երևի այն, որ երբեմն չեմ կարողանում ճուշանալ, և մյուսները, այսինքն, չեմ կարողանում այն, ինչ չեմ ուզում։ Մոտիվացիա չունեմ անելու։ Ինչ կերպնական ուժի կցանկանայիք տիրապետել։ Ժամանակի և տարածության մեջ անցնելու։ Սիրելի ժամանցի վայր։ Բնության ցանկացած միջավայր։ Ուտեստ, որն ամենալավն եք պատրաստում։ Պյուրե, ասում են։ Իսկ ամենավատը։ Մակարոն։ Ինչ երբեք չեք անի։ Երբեք մի ասա, երբեք չգիտեմ։ Իր որը միշտ ձեզ հետ է։ Հեռախոս։ Երբեք մտածել եք ձեր անունը փոխելու մասին։ Մտածել եմ։ Իսկ ինչ անուն էիք ուզում։ Տարբերակներ չեմ որոշել, բայց ուղղակի չէի ուզում լինել այն, ինչ որն էի մանկության տարիներին։ Մարդկանց մեջ ինչն է ձեզ նյարդայնացնում։ Չկան երևի այդպիսի գծեր։ Եվ վերջում, երբ հանդիպեք Աստծուն, ինչ կասեք նրան։ Շնորհակալություն նրա համար, ինչ ունեմ։ Շնորհակալ եմ ձրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Վերջ։ Որ ես ուտեմ, ուրիշի չտամ։ Շատ։ Իմ սիրելի շոկոլադիցը։ Շոկոլադը համել դրամադրությունը բարձրացնում։ Այն հեշտակության համունը։